Блядь։ Չգիտեմ, այն անոնսի տեսքով ով նայեց, ով չնայեց։ Նախ մի հատ սենց ներածական մասով խոսամ, որ հանկարծ մի շարք ուղեղից թոփալ, ուղեղից թոփալ անհատականություններ չփորձեն իրանց չեղած ուղեղով ինձ ասեն. «Քֆուր ես անում, էտա մեր պարոն Փաշյանին հենց նրանց քֆուր ես անում»։ Մեր պարոն, նախապես ասեմ, բոլորիս զգուշացնում եմ։ Իմ դասարանցին ասում է. «Տիկ ջան, հենց ասում ես 25 պլյուս, չենք կարամ տնեցիքով նայենք»։ Շատ-շատ մարդկանց խնդրանք հաշվի առնելով, ես շատ շուտվանից քֆուրով չեմ խոսացել։ Հարգելով էթիկան և էսթետիկան։ Ու այն ինչ հիմա խոսում եմ, հատուկ են մյուս կոնտինգենտի համար եմ ասում։ Էդ կա չէ՞ կոնտինգենտ, որ ասում են քոչարյանական ա, սերժական ա, իմ վերաբերյալ։ Ինչ ուզում եք, ասեք։ Կարևորը ես նիկոլական չեմ, բայց ես ոչ քոչարյանական եմ, ոչ էլ սերժական։ Ինձ ճանաչողները գիտեն։ Անցնենք առաջ։ Հա, կիսատ մնաց ասածս։ Էսի սենց ներածական մասով, Արսեն Թորոսյան, հեռու չեթաս, հեռու չեթաս, ասում եմ 25 պլյուս, եթերի մեջ առկա ա քֆուրներ, էտա կեղտոտ բառեր, խուժան բառեր։ Ով խնդիր ունի, ով սիրում ա կուլտուրական, այո, ոչ։ Այդպես բառեր մի նայեք, ախպեր, իմ վիդեոն մի նայեք։ Մի նայեք, մի նեղվեք, մի ներշնչեք, ներս մի գցեք։ Որ չասեք, Քոչարյանի տղու գովքն անում, Քոչարյանի տղուն ա պաշտպանում։ Նախապես ասեմ, ես Քոչարյան Ռոբերտի տղա, Հայաստանի երկրորդ նախագահ Քոչարյան Ռոբերտի տղուն չեմ պաշտպանում։ Քանի որ դրա կարիքը ինքը չունի։ Ու ազգային ժողովում նստած, օբյեկտիվության համար ասեմ, ազգային ժողովում վերընկած ընդդիմություն կոչվածը, եթե ունենար մի փոքր հայեցի մտածելակերպ, կթքեին մանդատները, կդնեին, դուրս կգային ու ժողովուրդը ծծցնելով Նիկոլ Փաշինյանին, այդ աթոռը կպոկեր այդ բոզի տղու հետանցքից, ոռից, որը կպել ա։ Բայց մենք խաղում ենք ընդդիմություն իշխանություն։ Չեմ պաշտպանելու Լևոն Քոչարյանին, բայց ճիշտը մի հատ ա։ Այդ ճիշտը, որը հիմի իմ սուբյեկտիվ կարծիքով փորձելու եմ վերլուծել 25 պլյուսի սահմաններում, երբ որ կխոսամ Արսեն Թորոսյան քո մասին։ Մեկ էլ Նիկոլ Փաշինյան քո մասին։ Աննա Վարդապետյան, հեռու չեթաս։ Բալետի մասիկներն հագի արի։ Ես ուզում եմ այն, որ մեկ-մեկ մարդիկ կան, որ օգտատերեր կան, իմ հետ կապի են դուրս գալի, չեմ ուզում շատ երկրցնեմ։ Ասում են. «Տիգրան, դու մի քիչ ավելի հեշտ ես խոսում ժողովրդի հետ, ճիշտ ես խոսում», չգիտեմ, ես չգիտեմ իմալ եմ, չէ, դե ճիշտ է խոսում, իմալ, անցա Գեղարքունիքի մարզի բարբառին։ Ես խոսում եմ այնպես, ոնց որ կամ, բայց ու էս եթերի մեջ ընդհանրապես կապ չունի ով ում ա պաշտպանում։ Ընդհանրապես էս թեմայի մեջ կապ չունի ով ում ա պաշտպանում։ Մարդ կարա լինի նիկոլական, սերժական, քոչարյանական կամ ուղղակի անկուսակցական հայ։ Հիմա փորձում եմ իրադրությունը ներկայացնել անենց, որ և քուչի լավ տղեկը, և փողոց իջած տղեկը, և հայ հասարակությունը հասկանա, ինչի մասին եմ խոսում, դրանից հետո Թորոսյան Արսենի լավը քունելու եմ անձամբ ես։ Հիմի սենց զաոշնի։ Բայց հանդիպման դեպքում, Արսեն Թորոսյան, ես քո այնքան եմ քեզ ծծցնելու, քո քթերից, չգիտեմ, արյան փոխարեն ուրիշ բան ա հոսելու։ Այնքան եմ ես քո նավարին քունելու։ Ես այդ Հայաստանում այդ բանա էլ է, որ կան, է, այդ մեն մի հատ սենց խփում են, հետո փախտում են, է, որ կան, չէ՞, ասում են, մեզ կդատ, ոչ թե փախտում են, սխալ եմ ասում, ասում են, մեզ կդատեն, որ շատ բան անենք։ Ես, Արսեն Թորոսյան, քեզ այնքան եմ ծծցնելու, որ դու լավ չզգաս քեզ, անցանք առաջ։ Այսօր մի մոմենտ մտել եմ Facebook, ազգային ժողովի նիստն է եթում։ Ազգային ժողովի ամբիոնի մոտ կայնացա Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի տղեն։ Ինչ սխալ կասեմ, կարա կարխային գրեք, սխալ ես ասում։ Այսինքն սխալ եմ վերլուծում։ Խոսում ա, ելույթ ա ունենում, ասում ա, ոչինչ, կգա մի պահ, որ Ալենին ես հենաց կշպրտեմ այդ ամբիոնից, հետո բաներ ա խոսում, ասում ա, ձեր վարչապետը, ձեր ղեկավարը, Լևոն Քոչարյանն ա ասում, Ռոբերտ Քոչարյանի տղեն, ասում ա, ձեր ղեկավարը, բանին, երկու օր առաջ ստե ազգային ժողովի դահլիճում մի քանի պատգամավորի ասում էր համբալ։ Այդ ելույթը սաղս տեսել ենք։ Բան չեմ հնարամ անձնից։ Այն որ Նիկոլ Փաշինյան պոռնիկի տղեն մտել էր դերի մեջ, ասում էր համբալ տեղդ նստի, համբալ հեսա վիզդ կկտրեմ, սենց բաներ էր անում։ Այդ գիժ բոզի տղեն։ Որ չասեն, էլի, շատ մարդ ա տեսել այդ ելույթը։ Ու նրանց խայթելու բանով, տոնով, ասում ա, եթե չեմ սխալվում, մայիսի 9-ին պարադի էր գնացել, տեսանք ով էր համբալը, ու իջավ ազգային ժողովի ամբիոնի մոտից։ Տեղի ունեցավ աժոտաժ։ Ազգային ժողովի ամբիոնի այդ նախագահական էր վաղո։ Չէ, չէ։ Այդ պարլամենտական, այդ որ նստում են, Ալենն ա նստում են, դեն պոռնիկը։ Վիբրատոր Ալենը, վիբրատորով հետևից քունվող Ալեն Սիմոնյանը։ Ըտե նստածերով փետրվարի 31 Հակոբ Արշակյանը։ Շվաբրով, կլեչատնի մայկով, բանակտեղ, պոլերեն լրիվ ծծած ու լվացած փետրվարի 31-ը։ Փետրվարի 31-ը մի մոմենտ իրան զգաց տղա, ջոգիր վաղո։ Էսի սենց էլի Զաոշնի վաղո հետ խոսալով։ Ասաց, վարման կարգով արտահերթ ելույթ կունենամ ես։ Եկավ ազգային ժողովի մոտ, այս բոզի տղեն, փետրվարի 31 ճնճղուկի ցալքի աղվամազը, այն մազիկները, էլի գանգուրիկները։ Ասում ա, Լևոն Քոչարին ասում ա, ժողովուրդն ասում է, ժողովուրդը ասում է, որ ձեր հերը թուրք ա, ու ընդ լեզվակռիվ գնաց։ Ու այդ ջոգում ես վաղո, ու այդ ամեն ինչը ասում ա մեկը Հակոբ Արշակյանը, ով ընդգրկված է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հանձնաժողովի մեջ։ Այդքանը որ ասիր, ինչ հասկացար, լավդ քունեմ, Հակոբ Արշակյան։ Ես ընդհանուր չեմ քրֆելու։ Ընդհանուր անձնավորված, ոնց որ մի հատ լավ ընկեր ա ինձ խորհուրդ տվել, անձնավորված եմ քրֆելու։ Ասում ա, ժողովուրդն ասում ա, որ քո հերն էլ թուրք ա։ Ու ընդ գնաց կիպիշը, հագան իրար ընդ, էս լույսն ինձ խենջանջտվավ, թաղեմ էս տերներ ստե։ Հելան, էտա ամբոխեն, ես ասում եմ, ՔՊ-ի թևից մի հոգի մարդ կա, որ լավ, մոտիկ աղբոր ընկեր ա, կամ կծանոթ ա, թող ընկեր չլինի։ Դաժե ըտե տարբերությունը զգացվա, ոչ անուն գիտեմ, ոչ էլ ազգանուն։ Ինքը լինելով հայատ իջած տղա, այդ տղեն Նիկոլի թմում ա։ Չոգես, որ բազարը ուրիշ ուղղությամբ ա եթում։ Ու երբ Լևոն Քոչարյանը ՔՊ-ականները վրա էին տվել, այդ մոմենտ, էլի, որ յանի արիստե արա, այդ ինչ ես ասում, բան, էս ում ես ասում համբալ։ Նայալը։ Երբ որ Լևոն Քոչարյանը ասեց, ով իմ հոր հասցեին կասի թուրք, ես նրա լավի բերանը քունեմ, քունեմը չասեց, ընդ չլսվավ զապիսի մեջ։ Մի հոգի ընդից, այն Սմայլիկի պապան, այն որ ասում ա երեխուս անունը Սմայլիկ եմ դրել։ Այդ ղախպեն, այդ ասում էր, այդ նույն ղախպեն Գեղարքունիքի մարզից, որ ասում էր 41 թվին պապս Ղարաբաղն ա պաշտպան։ Այդ գիժը, էլի, այդ յոբը խփածը։ Չնայած ընդ նորմալ մարդ չկա։ Համարյա։ Մի հոգի էլ այդ ընթացքում, որ Լևոն Քոչարյանն ասեց, ով իմ հորը կասի թուրք, խոսքի։ Ես նրա լավի բերանը։ Մի հոգի ձեռը տնկեց, հո չեմ խաբում, չէ՞։ Այդ սաղը տեսել եք էդի։ Ձեռը տնկեց, բա արա քֆուր մի արա։ Էդ ա էլ է սաղ կիպիշը։ Հետո դրանից հետո ես դուրս եմ եկել Facebook-ից։ Որտեւ ժամանակ չկար, էլի էդա։ Զբաղված էի։ Հիմի ուզում եմ այս ամեն ինչը ես որպես շարքային հայ վերլուծեմ մի քանի տեսանկյունից։ Որ մոմենտը սխալ կասեմ, կասես, կարա կարխային ասեք սխալ ես վերլուծեմ, սխալ ես ասում։ Սխալ ես ասում, ու ընդ ի զարմանս ինձ Առաջ էր մղվել ով, բեղիկներով Քոչարյան Անդոնը, ով աշխատել է Ռոբերտ Քոչարյանի ժամանակահատվածում։ Բա Քոչարյան Անդոն, քունեմ նաֆարդ, եթե քո ասելով, որ հելել ես վիոբովացա ես ելամ, եթե քո ասելով Լևոն Քոչարյանի պապան, Հայաստանի, Արցախի առաջին ու Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը ազգությամբ թուրք է, իր պապան թուրք է ելել, այսինքն Լևոնի պապը։ Դու օբրազնի եմ ասեմ, թուրքի տղու մոտ խես աշխատե։ Հե՞։ Հարց եմ տալի լոգիկայի տրամաբանության մեջ։ Դու թուրքի տղու մոտ խես աշխատե, որպես խեռ եւ ոզնայետ եսիմ ինչ, թալանելով Գյումրվա օգնությունը երկրաշարժի ժամանակ։ Խես աշխատե։ Նշանակում է դու սիրում ես թուրքի մոտ աշխատել, ճիշտ է։ Քոչարյան Անդոն։ Հո սխալ չեմ ասում։ Էսի հարցի մի կողմը։ Անցանք հարցի երկրորդ կողմը։ Բոլորս շատ շատերը հազարավոր մարդիկ տեսան, եւ որ թե դե բանակի տոն չունենք, որտեւ բանակի մաման քունել է Փաշինյան Նիկոլը, կապիտուլյան պոռնիկի տղեն։ Ու հեսա արսեն կհիմնավորեմ, որ դու կոնկրետ թուրք ես, դու ու Նիկոլը։ Հեսա կհիմնավորեմ, չասեմ բառադիկ ֆուր ես անեմ։ Վազգեն Սարգսյանի սպարապետի ծննդյան օրը գնացին ծաղիկ խոնարհեցին Վազգենի արձանի մոտ, չէ՞։ Նիկոլներ, Ալեններ, այն ցախավել բոզից տղեներ, էլ դագաղների մոտ սելֆի անողը, վաղո։ Այն որ යանդեքս-ա կանչա։ Քսա ձեր հետ խոսում է Հայաստանի նախագահան, խունջիգլամի շնելով, ոնց որ տրասի ագարկա լինի, էլի, որն էլ դեպիլացիա արած, այդ բոզը։ Հա։ Եթե դուք նայեք, ուշադիր մի հատ հարց եմ տալի տրամաբանության շրջանակներում բոլորի համար։ Եթե դուք ասում եք Ռոբերտ Քոչարյանի հերը թուրք է։ Ես այս պահին Ռոբերտ Քոչարյանին չեմ պաշտպանում, է։ Ես վերլուծում եմ տեղի ունեցածը։ Էսի համար երկուսն է վերլուծության։ Ռոբերտ Քոչարյանին, ով հանդիսանում էր Ղարաբաղի, նույն Լեռնային Ղարաբաղի կամ Արցախի Հանրապետության առաջին նախագահը, ով բերեց Հայաստան եւ նշանակեց վարչապետ։ Ապրեք, Վազգեն Սարգսյանը։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Հիմի դուք որ գնում եք Վազգենի արձանի մոտ, հա, ծաղիկ եք խոնարհում, ձեր սրբապիղծ լավը քունեմ ես։ Նիկոլ, Ալեն, ու դե մի շարք բոզի տղեկ, ընդհանուր չեմ ասում։ Դուք Վազգենի արձանի մոտ որպես ինչ եք ծաղիկ խոնարհում։ Ընդունելով որ Վազգենը ազատագրել է Արցախը, չէ, Վազգենն եղել է մեր սպարապետը։ Օրինակ եմ, չէ՞ բերեմ, տրամաբանությունից զուրկ չեմ խոսում, չէ՞։ Բա եթե դուք էդեմ ծաղիկ եք խոնարհում, Վազգենի բերած, Արցախից բերած նախագահին, նախագահի տղուն, խեք ասում քո պապը թուրք է ելել։ Ձեր ասելով, ձեր տրամաբանությամբ պոռնիկի զբալեք։ Վազգեն սպարապետը, Վազգեն Սարգսյանը թուրք ա բերե Արցախից, նշանակե Հայաստանի վարչապետ։ Հա՞։ Էդ ա ձեր լոգիկան։ Ձեր լոգիկան էդ ա։ Եթե Վազգեն Սարգսյանը, պոռնիկի տղեկ, էլի եմ կրկնում, Ռոբերտ Քոչարյանին Արցախից կանչե բերել ա Վազգեն Սարգսյանը։ Ճիշտ ա։ Սաղ գիտեն է դրա մասին։ Դուք եթե մեկ Վազգեն Սարգսյանի շիրիմի մոտ ծաղիկ եք խոնարհում։ Խեք խոնարհում բա։ Ձեր ասելով Վազգենը թուրքի տղու բերել ա, նշանակել է Հայաստանի վարչապետ։ Ու ձեզնից շատերը, շատերը չէ, մի քանի հոգի, ովքեր այսօր նստած են ՔՊ-ի թիմում, հանդիսանալով գործարար, հա՞։ Չգիտեմ, նախկին իշխանավոր, բայց ամեն անգամ իջևանցի բոզի տղա կապիտուլյան շիզոֆրենիկ ասում է նախկիններն են մեղավոր, ասում են կնիկդ բոզ ա, ասում են նախկիններն են մեղավոր, ասում են էտա Սամոն մեռավ քրդնելով բունկերից, նախկիններն են մեղավոր, ասում են կնիկս բարոյական աջակցություն, այն կնիկը ով Սառոշկեն քոնթի ավարի գցել էր դուս, չէ՞, տեսանք, կրթվել է նորաձև է որտե՞, խույը ոզնայդ որտե, բոշի պես կֆռա։ Ճիշտ է։ Հիմի սխալ հարց եմ տալի։ Եթե ձեր ասելով Վազգեն Սարգսյանը Ռոբերտ Քոչարյանին բերել է Հայաստան ու դուք ծաղիկ եք խոնարհում Վազգեն Սարգսյանի արձանի դեմ։ Նշանակում է, դուք ցույց եք տալի, որ դուք հարգում եք, չէ՞, Վազգեն Սարգսյանի հիշատակը։ Ճիշտ է։ Բա Վազգեն Սարգսյանը կարար թուրքի տղա բերեր Արցախից, չէ, չէ։ Չէ։ Հերթական անգամ դուք ինքներդ ձեզ խլեշի քֆուր արիք։ Դեք դուք ձեզ խլեշի քֆուր արիք։ Հասկանում եք դուք ինչ կալիբրի բոզի տղա եք։ Այդ վիստուպատ ելնողներին եմ ասում։ Անցնենք հարցի, ոնց ասեմ այդ բառը, փողոցային չեմ ուզում ասեմ, էլի, տղայական կոմին, տղայական, էլի, այն որ ասում են կռիվ, ղալմաղալ, բազար, վագզալ, ու տենց, էլի, խոսակցական տոնին։ Դուք այնքան հայաց չիջած պոռնիկի ճտեր եք, այդ մի կուտոկ բոզի տղեքով, ովքեր Լևոն Քոչարյանի ասածից հետո, հա, հելան վիստուպատ ելան։ Գոյություն ունի տարակ ու կապ չունի ազգությունը, երկիրը, գոյություն ունի չգրված օրենք, չգրված, գրաշ գրված չի դա ոչ մի տեղ։ Եթե մեկը դեմարդեմ կայնում է երկրորդին ասում է բոզի տղա, այդ երկրորդը այդ պահին պիտի պատասխան տա։ Ջոգում եք, ինչ եմ ասում։ Թե չեք ջոգում, ձեռ չի տալի։ Հա։ Ձեր բոլորի ներկայությամբ, հիմա հիմնավորեմ, ձեր բոլորի ներկայությամբ Լևոն Քոչարյանը, Ռոբերտ Քոչարյանի որդին, ասեց իմ պապուն թուրք ասողի լավի բերանը, ձեզնից ոչ մեկ աբառոտկա չխլեց։ Ջոգում եք ինչ եմ ասում։ Կռվից հետո էտա բռունցքներով մախացած չեն ելնում։ Ռուսերեն լավ է հնչում, էլի, ասում է՝ «После боя кулаками не машут»։ Այսինքն, այդ պահին պիտի, այն որ ասում են, ոնց են ասում, Վաղո։ Վաղոն էտա բան ա անում, սենց շարժումներ ա անում, հեսա Արսեն Թորոսյանի նավային ա ծծցնելու, կայնեցել ա, հեսա ծծցնում ա, նայա, կայնեցել ա այտենց։ Պոպոկ կերել ես մեղրի հետ։ Վաղոնը է, ղզղնաց ա։ Պարոն Փաշյան, հեռու չեթաս։ Պարոն Փաշյան, բոզի տղա, հեռու չեթաս։ Էդի հարցի տղայական կողմը։ Այսինքն Լևոն Քոչարյանը Ազգային ժողովի ամբիոնի մոտ ելույթ ունեցավ, իջավ, դուք վրա տվիք, չէ, սաղս էդի տեսանք։ Տեսանք, որ անես չի որ չենք տեսել։ Հետո այդ լեզվակռվի ժամանակ ասեց, ով իմ պապուն թուրք ա ասում, կամ այդպես մի բան ասեց։ Ես նրա լավի բերանը։ Ընդ քտառով բան չլսա ես, բայց ինքը երևի ասեց, մտածեց, չէ, Վաղո, տենց։ Մալադեց ինքն։ Հիմի ուզում եմ հասկանամ, այդ կիպիշ անողներից հետ քանի հոգի լսավ այդ ասած բառը։ Հə? Ես ձեզ որ ասում եմ, դուք ձեզնից շատերը հայաց չիջած պոռնիկի ճտեր եք, ովքեր թաքնված են ոստիկանական ուժերի, մեկ էլ պարեկների գանգուր պեղերով, խուճուճ մազերով։ Բե, Նիկոլ Փաշյան, այս լույսների քան բխվավ։ Նախկիններն են մեղավոր, ավտոլույսն անջտվում է րոպեն մեկ։ Դուք այդքանը կուլ տվիք, հա? Հետո հելը վիստուպատ եք ելնում։ Ջոգում եք ով եք դուք։ Հա? Ես այս պահին Լևոն Քոչարյանին չեմ պաշտպանում, է։ Ես այս պահին մեկնաբանում եմ իրականությունը, չլինելով քաղաքականության մեջ։ Այդպես բան չկա, չէ՞ որ մեկը մեկին ասի բոզի տղա կամ գյոթ կամ բոզ, էնի ասի կան եթամ տուն հաց ուտեմ, ուժեղանամ, չէ, մուսկուլ, մուսկուլ։ Եթամ ուժեղանամ, կամ աբառոտկա խլեմ։ Սխալ եմ ասում։ Բա այդ ասելուց հետո ինչի հելակ սկսաք վիստուպատ ելնել։ Վահագն Ալեքսա անտրուսիկ ծառայեց պոռնիկի ստեղեն, Վարազը։ Լսար, չէ, Վաղո ինչ ասեց։ Եթե ինքը մտնի դահլիճ, ինքը պատասխան ա տալու իր հոր եւ իր արարքների համար։ Ես ուզում եմ քեզ հարց տամ, Վահագն Ալեքսանյան, սա քո պայս ութասողի լավը քուն են տաջիկները, հա? Արա, այդ պոռնիկի տղեկ։ Դուք 2018 թվին գալով իշխանության, որ Արցախ հանձնեք, ծրագրված ձեզ բերին իշխանության, նստեցին այդ աթոռին։ Դուք 18 թվից ձեր բառիս ամենաուղիղ իմաստով մորական կողմից թուրք Նիկոլի հետ, Արզու մոր անունը, դուք կրկնում եք, նախկինները մեզ թալանել են, նախկինները մեզ ծծցրել են։ Մեզ դավաճան, քանի դավաճան դատիկ, Վահագն Ալեքսանյան, հե՞։ Այն նախվարակում, Քոչարյան Անդոն, ես իմ ինչ հանձնաժողովի խեռիս ծայրն ես ընդ վերընկած, բեղիկներով գանդոն, ելակի համով, չէ՞ երևի, Վաղո։ Էտա շարժի, շարժի, վերև ներքև տար, հեսա այդ մենք Արսեն Թորոսյանենց տուն։ Վերև ներքև, տնկել ես, հեսա այդ մենք։ Բանը, հեսա կասեն Վաղոյ նստես է ավտոյի մեջ ուր ուրա գիտա։ Պարապում ենք հեսա, հեսա գալում ենք, այն իլը։ Էդի հարցի տղայական կողմը։ Դուք այնքան սրբապիղծ ու չմո բոզի բալեք եք, չմո, բառիս ամենաուղիղ իմաստով չմո, չմո, փաստացի, սենց դեմ առ դեմ կայնած Լևոն Քոչարյանը, ձեզ ասում է, պապուս թուրք ասողի լավի բերանը քունեմ, ձեն չկա։ Մենակ մի հոգի ասում է, արա քֆրով մի խոս, արա։ Էդ չեք դուք արա։ Հե՞։ Էդ չեք դուք։ Հետո դուք խոսում եք տղամարդկությունից։ Հիմա անցնենք թուրք հասկացողությանը։ Նիկոլ Փաշինյանի բիոլոգիական մայրը Արզուն, ով բռնաբարվել է Նիկոլի շիզոֆրենիկ հոր կողմից։ Բռնաբարվել է բառիս ամենաուղիղ իմաստով, որտեվ Նիկոլի հերն ելել է, ինչ, աբրես, ֆիզկուլտի դասատու։ Բռնե թոմփետ ադրբեջանուհուն, էլի, ասում է կայներ ա ու ինքը մոռացել է, որ պտի, չգիտեմ, էլի, մազոլ անի ձեռներին, հεμին Վաղոյի պես։ Ասում է պրծի, պրծի, կայներ ա, հեսա դառնամ իմպոտենտ։ Երբ որ խոսում եք թուրք հասկացողությունից, պոռնիկի ճտեր, հատկապես դու, Արսեն Թորոսյան։ Բերեմ մի քանի օրինակ։ Սենց էլի, հումոր չի էսի, լրիվ լուրջ ա, որ սիրտը չտրակի։ Պրոստը սենց եմ խոսում։ Եթե դուք նեղվում եք թուրք բառից, աշխարհում ցույց կտաս մի երկիր, Արսեն Թորոսյան, բալեքիդ քունեմ, ու մեկը չասի հանկարծ երեխա քեզ քրֆում։ Լավ եմ անում։ Բոզի տղեն ազգային ժողովի ամբիոնից կայնած, ասում է, ով մեզ կասի թուրք, իմ գործընկերներին, ծծցնեմ քո են թրքամետ գործընկերներին։ Ոչ բոլորին, էլ եմ ասում, բոլոր նրանց, ովքեր օր առաջ երազում են թուրքի խեռը համբուրել մոտիկից։ Այնքան համբուրեն, կմտնի իր աչք։ Սենց էլի, պրամիկոյ։ Ցույց տվեք աշխարհի երեսին մի հատ երկիր, լավդ քունեմ Արսեն Թորոսյան, որ այդ երկրի ղեկավարը ավտոշարասյունով կանցնի վախից արագ քշելով, այդ ախրանա, մենթեր բան, սենց ոստիկաններ, ենիչերներ, էլի, ենիչեր էդ են նրանք, ովքեր փողի համար հայի արժանապատվությունը ոտնահարում են, ոչ բոլոր ոստիկանները։ Հղի աղջկան կգցի ավտոյի տակ, հա՞։ Օրինակ, աղջիկը կմահանա, հղի աղջիկը, երկու կյանք ընդհատվեց, չէ՞։ Այո։ Ու ինքը դաժե իր ավտոշարասյունով չի կայնի, քանի որ խի, խի, ասա Վաղո, աբրես, ասում ա, որտեվ ձեր Նիկոլը քաքլան բոզի տղա է։ Ձեզ սխալ են անում։ Ես էլ եմ սխալ արել, որ ձեզ թուրք եմ ասել։ Դուք թուրքի նոքյար եք։ Թուրքը, ի տարբերություն ձեզ, ունի արժանապատվության զգացում։ Այդ Նիկոլ Փաշինյանի զեմլակները չէ։ Այն որ կա, է, քյալամ մալամ, է դրանք չէ։ Թուրքը ունի արժանապատ, դուք չունեք, դուք թուրքի նոքյար բոզի տղեկ եք։ Օրինակ համար առաջին, հայը կաներ այդպես բան, թե թուրքը։ Այդ ոստիկանը դաժե որ ռույլին ա ելել, չդատվեց։ Հետո ասում են, մեզ խեք թուրք ասում, լավ ենք անում, քիչ ենք ասում։ Իմիջիայլոց, ոչ միայն թուրք եմ ասում քեզ, Արսեն Թորոսյան, այլ քո քաղաքական ղեկավարին ասում եմ բոզի տղա։ Լսում եմ, լսել եմ, ասում եմ, խի։ Քո քաղաքական ղեկավարը, քո քաղաքական ղեկավարը, շրջապատված լինելով, էլի եմ ասել սրա մասին 1000 անգամ, ԱԱՑ աշխատակիցներով, համախոհներով, չգիտեմ ինչով, ոստիկաններով, մտավ Սյունիք, սյունեցին դեմ առ դեմ, այսենց, տետ ա տետ, 10 մետրից, 5 մետրից, ասեց ողջույն բոզի տղա։ Նիկոլ Փաշինյան թուրք։ Բայց խի աբառոտկա չխլեց ձեր վարչապետը։ Հա, արա, այ պոռնիկ։ Կասես մի հատ, որտեղ ինքը քաքլան ղախպի տղա է։ Կամ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի ամբիոնից Արսեն Թորոսյան կնգած ծծցնեն տաջիկները իրանց չլվացած թաշախուստով։ Ազգային ժողովի ամբիոնից ասել է, երբ որ ինձ ասում են թուրք, ես չեմ նեղանում դրանից։ Հիմի ուզում եմ հարց տամ ձեր բոլորին, ովքեր այտենց նեղվակ է թուրք բառից։ Բայց Լևոն Քոչարյանը, ի տարբերություն ձեզ, ձեզ թուրք չասեց։ Դուք նեղվաք թուրք բառից։ Հատկապես դու, Արսեն Թորոսյան, նեղվար ու հելար ազգային թիվ 1 ամբիոնից, ասիր, ցիտում եմ քո նման մամայա ծծծսրածին, քո նման պոռնիկի բալին, ով իմ եւ ինձ եւ իմ գործընկերներին վիրավորելու նպատակով կասի թուրք, ես նրա հերն էլ ցիտում եմ Արսեն Թորոսյանին, մերն էլ, ընտանիքն էլ լավն էլ։ Ուրեմն լսի, աշխարհի երեսին երկրագնդի մոլորակ, գլոբուս, բոզի տղա, գլոբուս, ինչքան հայ ապրեմ, հա, դե սաղի անունից չեմ ասի ես, որ մեկը չնեղվի, ասի, օրինակ ես չեմ ուզում ծծցնեմ Արսեն Թորոսյանի կնկան, որտեւ դուք այնքան եք ծծսե, այդ աղջիկն դառել է չոլի ագարկա։ Ես չեմ ուզում իմ խեր, բարով, կայնավ, հարձակվի վրան, գնա։ Ուրեմն աշխարհ, այդ երկրագնդի երեսին, կապ չունի Հայաստանում, Սփյուռքում, ինչքան հայ կա, ովքեր նայելով Նիկոլ Փաշինյանի գործունեությանը, նրան համարում են թուրք, այդքան մարդկանց մեջից չօգնվում են այն որձերը, այն որ իրանց մոտ ժամը 6-ն է պաստանի։ Մեր նման չէ էլի, որ ասում են, չիշիկ ունես, գնա չիշիկ արա կանցնի։ Ժամը 6-ն է, առավոտ, ջուրի իրիկուն, սենց ճտտում են կայնում է։ Այդ բոլորը քու կնկան գցում են օվշակ, քո հետ միասին։ Հեսա կասեն դոգի ձևերով է, գիտես խոսում, կասեն, չէ, վաղո, ասին մի երկու օր առաջ, ընցան գնաց այդ թեման փակվով։ Դու Գարդասիլ բոզի տղա, լավդ քունեմ, որ դու այդքան մարդուն լավ ընտանիք հերմեր ես քրֆում։ Առանց գիտակցելու, որ մարդիկ հիմքեր ունեն ասելու թուրք քո Նիկոլին ու ասում են վիրավորական կոնտեքստում։ Դու հագած ես ելնում, գիտես ինչ, փումփուլիկավոր, բայց թելով, նեղ թելով, նեղ լենթել ալը, չէ, չէ, նեղ թելով Մերսեդես տրուսիկ։ Ու մի հատ հայացք ունես, այդ պոռնիկ բոզի տղա։ Այն որ սենց ատելությամբ լեցուն նայում ես հայի աչքերին։ Մամայա ծծսած, չգիտեմ, էլ քեզ ինչ բառ ասեմ, որ սիրտս խախանտվի։ Այդ բոլոր որձերը աշխարհով մեկ, ովքեր, կրկնում եմ, բոլորը չէ, ովքեր նայելով քո քաղաքական ղեկավարի, կսացի, ով չի վիրավորվում թուրք բառից, բայց դուք վիոբոցայել եք։ Գործունեությանը, հա, անվանել են թուրք, անվանել են թուրք։ Հեսա գիտես կմտնեն, չես բոզի տղու բլոգերները։ Բոզի տղա ասելով մեր Նիկոլ Փաշինյանին նկատի ունեմ։ Ողջույն բոզի տղա դափնեկիրը։ Այն Մանվել Սարգսյան, Գնել, Ճենջոտ, Ռամաշկա խեռից ծայր, Ստրապոնով շինվող ագարկեն, Բաքվի ԶԼՄ-ների հերոսը, Ստրապոնով քունվող բոզի տղա, Ռամաշկեն։ Հեսա կմտնեն։ Պարոն Փաշյանը, հեսա կգրեն, նայա, պարոն Փաշյանը ազգային ժողովի դահլիճում չէր։ Դրա համար էտա նախկին թալանցի Ռոբերտ Քոչյանի տղեն ռիսկ արեց, այտենց բան ասեց։ Տեսնաս, ինչի որ Փաշյանը դել են ինչ պիան, տակից վերցեր։ Այդ որ այտենց դուխով խոսում եք, հա, մոռցա ասեմ, էնի ավարտեմ նոր, էլի։ Ինչքան հայ կա, ով ձեր Նիկոլին համարում է թուրք, պոռնիկի ճտեր։ Ով գնահատելով գործունեությունը համարում է թուրք։ Եթե քո քֆուրը, այսինքն ոչ թե եթե դու այդ օբշակ այդ հայերին քֆուր արիր։ Նույնիսկ ես, դաժե այն ամենավերջին խլեշի քֆուրը, երբ որ իմ եթերների մեջ արել եմ, չզսպելով իմ էմոցիաները, ես չեմ քրֆել մարդկանց նրա համար, որ իրանք խոսքի պահի տակ չունենալով այլընտրանք Նիկոլ են պաշտպանում։ Իրանց մտածելակերպի սահմաններում։ Ես միշտ կոնկրետ ես ասել եմ, Նիկոլականն էլ է իմ հայը։ Փորձել եմ բացատրել Նիկոլի բոզի տղա կերպարը։ Այդ բոլոր հայերը, Արսեն Թորոսյան, բալեքից այդ բռնած, Վաղո հարձակվի։ Վաղոն եկավ Արսեն Թորոսյան, խեռը կողմա կնկատ բերանը։ Կողից թելով տրուսիկով պիտի նստես ու սենց փումփուլիկներով են դոգը ոնց էր անում, է։ Փումփուլիկներով պիտի ծոպ տաս։ Ասեմ Վաղո, սովորացրել ես։ Ուրեմն ասի բոզի տղա, սմետան ես եկալ եմ, էտա պոպոկ պնդուկով։ Վաղոն որ ծծցնում ա կնկատ, հիմի ծծցնում ա արդեն։ Հիմի ընեցա ծծցնում կնկատ, կնիկդ խռխռում ա։ Ու քեզ, որտեվ հաջորդը դու ես։ Քո կնկան ա ծծցնում Վաղոն, պետ բոլոր հայերով հանդերձ։ Ում դու այսօր քրֆեցիր, հեր, մեր ընտանիք լավ։ Դու փոքր մինիատյուրնի ոսկե զոծած քթալով, պոպոքով սմետան պտի կերակրես Վաղոյին, որ Վաղոյի խեռը չիշնի։ Վաղոյի խեռը այնքան պիտի կայնած մնա, մինչև քո աչքերից էտա ինչ։ Չասեմ այդ բառը։ Հեղուկ հոսի։ Ուր խցերա։ Քելը գնա։ Գնա։ Կամ որ դու խոսում ես, դու բոզից ծնունդ, ասում ես, ով մեզ կասի թուրք վիրավորելու նպատակով։ Հիմի մի հատ կբացատրես ինձ, մամայի ծծստեմ, Արսեն Թորոսյան։ Մամայիդ, քվորեդ, կնկատ եթե քուր ունես։ Քո բոլոր սրբությունները քունեմ ու ծծցնեմ անձամբ ես։ Անձամբ ես։ Ես իմ տեղն եմ այդ քֆուրն անում։ Ով կմիանա, կմիանա։ Զանգը տեսով ա կալեմ։ Հələ նայ Վաղոյի մոտ պլյուսա որ դնեն, է, այսենց։ Խաչի գաք դնեն, սենց խաչ։ Կսեն մենք էլ ա գիգանք։ Հավքասաղին, Իկարոս ղրգա հետևներից։ Դու են կալիբրի պոռնիկի տղեն ես, Արսեն Թորոսյան, մամայիդ քունեմ։ Որ կորոնավիրուսի ժամանակ, կորոնավիրուսի ժամանակ մարդկանց Հայաստանի Նիկոլի ձևակերպմամբ հպարտ քաղաքացիներին էս դռնից մտցնում էին հիվանդանոց, էն դռնից հանում էին։ Մեռած։ Քանի հոգու գլուխ կերեր, մորդ քուն եմ։ Ու այդքանից հետո քո քաղաքական ղեկավար պոռնիկի ծնունդ բոզի տղա ազգությամբ մոր կողմից թուրք Նիկոլ Փաշինյանը քեզ դեռ պահեց աշխատանքի իր խորհրդական կամ ես իմ խեռի դանգրատ։ Ու այն քո երեխեքը քո համար սրբություն են, Արսեն Թորոսյան։ Հələ մեզ ցած հանգիստ էլի խոսա։ Բա այն կարտոֆիլի պարկերի մեջ տուրբո դիսպանսեր էր, ինչ էր։ Պատվալում գցած երեխեքի մարմինները որ կար, որ նեխել էր արդեն։ Այդ երեխեքը ծնող հեր-մեր չունեին։ Հայը բոզի տղա, ազգությամբ հայը, ով մտածում է հայեցի։ Կարա նման բան անի։ Այսինքն այդ տղեքի ծնողները աչքի լուսի պես պահեն, մեծացնեն, տան պետությանը, դուք ձեր կապիտուլյանտ բոզի տղու հետ Արցախը հանձնելու ծրագրով տանեք, սպանեք, բերեք, մասունքը չտաք ծնողներին, այլ այնքան վիժվածք պոռնիկի ծնունդ ելնեք, վիժվածք պոռնիկի ծնունդ, որ գցեք կարտոֆիլով պարկերի մեջ ինչ որ պատվալում որ փդեն։ Սերիալ մուշեղի չէ, չէ, ասա քեզ էլ եմ անդրադառնալու։ Հակառակորդ բառի համար, նոր հիշա էլի։ Հիմի դու ինձ բացատրի, քունեմ լավը, Արսեն Թորոսյան, սա կասեմ մեռավ քուրանելով։ Լավ եմ անում, ճիշտ եմ անում։ Դա հայի մոտեցում էր, երբ որ պատերազմում, Արցախյան պատերազմի ժամանակ երկրորդ զոհված տղեկի մասունքները մեշոկներով գցած էր պատվարներում հատուկ Նիկոլ Փաշինյանի իմացությամբ։ Հայը, թուրքը տես բան չէր անի երևի։ Թուրքը, հա, թուրքը հայի արյան ծարավ է, բայց թուրքը դիակը կտա։ Կասի տարեք թաղեք։ Ես իմ բոզի տղա գործն արի, տարեք թաղեք։ Վիզ կդրի, ականջ կդրի, կացնահարեցի Ռամիլ Սաֆարով։ Հիշում եք, Գուրգեն Մարգարյան։ Արա, ես զարմանում եմ, էլի։ Հա, մի հատ էլ սենց հարց։ Լրիվ, լրիվ լրջի մեջ։ Արգիշտի Քյարամյանը նախկին իշխանավոր, այդ շրջանակներում, Արգիշտի Քյարամյան, քննչական կոմիտեի ղեկավար։ Ինչա ազգային ժողովում, ինչա, էսի հարցը տալում եմ Նիկոլ Փաշինյան քեզ, քունեմ ցեղդ։ Մեկ էլ գլխավոր դատախազին։ Ինչա ազգային ժողովում ոչ կոռեկտ արտահայտվեց Հովիկ Աղազարյանի հասցեին դիալոգի մեջ։ Նիկոլ Փաշինյան, դու ասիր գնա, դու պետք չես աշխատես։ Դու քո սև գործը ինչ արել ես վախտին իմ հետ միասին։ Էդի ջրում ենք էդ հիմա, հելի գնա գործից։ Հմին այ մամայի ծծցնեմ Նիկոլ Փաշինյան։ Անցա քեզ։ Դու խոսում ես ժողովրդավարությունից։ Հելել էիր, խփում էիր դոշեիդ, ասում էիր, եթե ուզում ես երկիրը փոխես, դու քեզ էլ պտի փոխես։ Այդպես լավ չի, հաջորդ անգամ սենց արա, կունեմ ցեղդ։ Հիշես, 14 տարեկանում։ Հերդ մորդ քունելուց առաջ սենց արե։ Քելե, վաղ իջից գնա։ Անցա ես 25 պլյուս արդեն։ Հələ կներեք։ Քո պատգամավորներից Արսեն Թորոսյան, այս հարցը վերաբերում է նաև քեզ, Աննա Վարդապետյան։ Մասիկները թակել ես, բալետ պարելուց, արի, պահ շարժումներ անելով ասել դոգը, դոգն էլ լավ անում էլի ձևերը։ Սենց տոնիկ կլորիկ շարժումներով, թեքվելով ռևերանս ասել դոգը, աջ, ձախ, չասեն էլի, բառերեն գողցել է, դրա համար եմ ասում, ասել դոգը։ Ռևերանս շարժումներով գալում ես, մոտենում ես ազգային ժողովի ամբիոնի մոտ ու հարց ես ուղղում Արսեն Թորոսյանին, Աննա Վարդապետյան, գլխավոր դատախազ, մասիկներով կամ կիրզվի սապոգներով, կամ կաբլուկներով, այն որ կա չէ, սենց մազերից սենց այսպես հավքում ես, դառնում ես բանը, շպակլյակը։ Հարց ես ուղղում որպես Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ։ Ասում ես ՔՊ պատգամավոր Արսեն Թորոսյան, ձեզ որպես պատգամավորի ո՞վ է բարոյական, մարդկային, իրավական իրավունք տվել թիվ 1 ամբիոնից նման արտահայտություններ անել։ Արգիշտի Քյարամյանից լավ տղա ես։ Հə Նիկոլ Փաշինյան, Արսեն Թորոսյանը Արգիշտի Քյարամյանից լավ տղա է։ Հարցը կտաս Աննա Վարդապետյան, կծծցնես, էտա քո էտա ուղղահայաց ժպիտը որ կա, էլի, ինչ էր կոչվում, վերտիկալնայա ուլիպկա։ Պուխ մազերով։ Թե կարող է դա մաքրած լինի, էլի։ Քաշե պոկերա։ Այդ պուխ մազերով կարում ես նստես Արսեն Թորոսյանի դեմքին։ Ցանկության դեպքում կարում ես։ Կանես այդքանն, կանես։ Նիկոլ Փաշինյան, Արսեն Թորոսյանը շարունակելու է աշխատել որպես ՔՊ-ի պատգամավոր։ Քանի Արսեն Թորոսյանը դու ՔՊ-ից չես հեռացրել, չես զրկել դրան պաշտոնից, պաշտոնից գործազուրկ էդի չի դառե, ամեն եթերիս վախտ ես քո տունը սարքում եմ սեռական պոլիգոն։ Էսի շանտաժ չի, էսի պայման ա, կապիտուլյանտ բոզի տղու հետ։ Պայման, էլի, զաուշնի պայմանագիր ա կնքեմ, ջոգես, թուրք եթիմի հետ։ Ստորագրե թող գա, одноклассникով։ Արգիշտի Քյարամյանը կոպիտ բան չէր ասել Հովիկ Աղազարյանին։ Հանիր գործից ցույց տալով, որ դու էթիկա եւ էսթետիկայի կողմնակից ես, Փաշինյան Նիկոլ։ Հմի քո պատգամավորը կրկնվում եմ արդեն ես, ներվերիցս։ Ազգային ժողովի ամբիոնից ասում է, մեզ, չնայած իմիջիայլոց Նիկոլ Փաշինյան, հիշում ես, չէ՞ քո ելույթը։ Ինձ եթե ասում եք թուրք, ես չեմ վիրավորվում։ Համ իրանք Լևոն Քոչարյանի պապու հասցեին ասում են իբր թե թուրք ա ելե, համ նեղվում է Արսեն Թորոսյանը իրան զգալով լավ տղա։ Բայց ընդ տղա չկա, ինքը պոռնիկի բալա է։ Ինքը իրա մայրը, գաղտնիք բացեմ, Նիկոլ Փաշինյան, հղիացել է մինետ անելով։ Չասեմ էլ այդ կոպիտ բառը, ասեմ։ Չէ, չէ։ Էտա այդ սերմնա հեղուկն այնքան ա կուլ տվել, ինքն հղիացել է, պարոն Փաշինյան։ Ջոգես։ Դրա համար այդ իմ ալա կոչվի այդ որկրամոլ մորից, որ չի, թե չի դադրկել բերնից, հա կուլա տվեք, կուլա տվեք, իրար կշտանալիք է։ Դու այդ մալա կենես, էլի անջտվավ։ Արսեն Թորոսյանի կնգա հետ այդ մալա կենես, արա ինչքան կուզես։ Այնքան ա կուլ տվե, հղիացել ա ու գնացել ա զուգարան, իմանալով որ ճիճի ունի, քաքել ա Արսեն Թորոսյանին։ Հանելու ես գործից Նիկոլ Փաշինյան, թե չէ։ Հə? Այդ գառլախ բոզի տղու։ Արա լավ էլի։ Դուք ի՞նչ կալիբրի ղախպի տղա եք։ Ես զարմանում եմ, էլի։ Մարդ ինչքան պետք է սրբապիղծ պոռնիկի տղա լինի, որ ելնի ազգային ժողովի ամբիոնից, այտենց բաներ ասի։ Բա մեզ որպես ազգ, որպես ժողովուրդ, էլ թուրքը խի պետք է մեր հետ կռվի։ Եթե ձեր նման պոռնիկի տղեքը հրահրում են քաղաքացիական պատերազմ, ու ասեմ, ընդդիմադիր թև, քաղաքացիական պատերազմի դեպքում այդ պատերազմի գործոնն ու կայծը տվողը լինելու է Նիկոլ Փաշինյանը։ Բայց դրա մեջ դուք եւս ունենալու եք մեղավորության բաժին։ Քանի որ դուք, եթե այդ իմպիչմենտը ես իմ ինչ ա, կամ ձեր մանդատները դնելով զրկում եք լեգիտիմությունից Նիկոլին, ժողովուրդը հավաքվում է հրապարակում ոչ թե որպես գառը գրգած սրբազանի հետ քայլելու, 40 րոպե ժամանակ տալու պոռնիկի տղուն, այլ ձեր սեռը փոխելու, Նիկոլ Փաշինյանի նկատի ունեմ։ Այդ ժամանակ Հայաստանը կանգնում է ամուր ոտքերի վրա ու սկսում է այդ կռացած վիճակից մեջքը բարձրացնել։ Կամ այդ որ վիստուպատ է եկել նմար այ պորտիճը տեր։ Հարևան երկրի բոզը, հարևան երկրի բոզը, բեղերով ուխտը Նիկոլի աղբերը, ով միշտ գլուխը կախ է կանգնացել է եւ Լևոնի առաջ, եւ Քոչարյանի առաջ, եւ Սերժի առաջ։ Գլուխը կա, քաշված, ներքուստ զսպված, հա՞։ Այն Արցախի դրոշ տրորող բոզի տղեն։ Երբ որ ձեր քաղաքական ղեկավարին ասում էր հարբեցող ծաղրածու, տրյապկա, ինչի՞ ձեր ձենը չէր ելնում։ Ինչի՞ ձեր ձենը չէր ելնում, արա։ Հա՞։ Այդ վաղ ձեր նամուսն անջատել եք։ Թողել եք տան շլվարի ջեբը։ Խա, գրպան է, էլի գրպան։ Գրպան, էլի։ Այն որ ասում ա ջեբ, ջեբի մեջի ջեբ, ջեբի մեջ էլի ջեբ, խորը պահել եք։ Այտենց վիստուպատ ելնողներդ, ես բոլորին չեմ ասում, այտենց վիստուպատ ելնողներդ, Գարդասիլ Արսեն դու, դու պոռնիկի տղա, ով լինելով առաջինը քրիստոնեության ընդունած ազգի ներկայացուցիչ, ասում է Աստվածաշունչը դա Հանս Քրիստիան Անդերսենի հեքիաթներից է։ Լինելով նոր կյանք աղանդավորական շարժման աջակից, ջատագով։ Դուք պոռնիկի տղա եք, ունեք մեկ գերագույն սխալ, մեկ սխալ, որը դուք չեք կարում գիտակցեք, իրոք դուք չեք կարում հասկանաք։ Ղժը-բժի դեպքում ինքնաթիռով, որով փախնելու է, եթե հասնի Նիկոլ Փաշինյանը, ձեր համար տեղ չի լինելու այդ ինքնաթիռի մեջ։ Ու դուք պոռնիկի բալ եք, մնալու եք տետ-ա-տետ այն ժողովրդի հետ, Արսեն Թորոսյան, ում դու քրֆում էիր հեր այսօր, մեր ընտանիք ու լավ։ Ջոկը մեզ ինչ եմ ասում։ Դուրս էլ փախնես, դուրսն էլ լիքը հայեր քո Նիկոլ Փաշինյանին ասում են թուրք։ Դրսի հայերն են դնելու նաֆարիտ բերանը։ Առավոտից ջուրի լուս։ Ջոկը մեզ ինչ եմ ասում։ Ինչ եմ ասում ձեզ բոլորիդ։ Այն հատկապես այն մասին, ովքեր փորձում են առանց սապոն ոռ մտնել։ Հա։ Էլ բան պետք է ասեի, մոռացա, այս էլ հələ մի հատ բան էլ ասես, պոստսկրիպտում անեմ էլի։ Սերիալ Մուշեղիչ։ Երեկ չէ միսոն եմ տեսել այդ ելույթը։ Ու միանգամից մտաբերել եմ քո այն քայլը, որ ես չգիտեմ էլի, ես երևի երկու ոտով տենց արագությամբ չվազեմ ազգային ժողովի այդ դարպասների մոտ։ Չկարնամ այ ախպեր։ Չկրնամ վազեմ, մանավանդ որ էտա չկրնամ։ Այն որ վազում էիր ժողովրդի դեմը կտրիր, ասիր ազգային ժողովի մի քանի տարի առաջ, դարպասները մի ջարդեք, Նիկոլի սեռը մի փոխեք, մենք մի հետ մենք իմպիչմենտի։ Երկու օր առաջ տեսել եմ քո ելույթը ազգային ժողովի ամբիոնից։ Ես ուզում եմ հասկանամ, դուք, դու ու քո նմանները, բոլորին չեմ ասում, դու ու քո նմանները, Ուզում եք ապացուցել, որ դուք Նիկոլից ավելի Նիկոլ եք, հա։ Որ կայնել էր ազգային ժողովի ամբիոնի մոտ։ Դու ինչ օրակարգով ես մտել ազգային ժողով, որպես Հայաստան խմբակցության ղեկավար ազգային ժողովում։ Վռնդել Նիկոլին, ճիշտ է։ Ազգային ժողովի ամբիոնից, ով չի հավատում, մտեք նայեք։ Ազգային ժողովի ամբիոնի մոտից։ Ինչ, դու կարող ես քայքայվել ես կլիմաքսից։ Պրծել ես, Սեյրան Օհանյան։ Կարող է Ժակ Ֆոֆոյի տան մեջ որ ապրում ես, մուլտիկ կար է վախտին, «Охотники за привидениями»։ Այն Կասպերին որ հա բռնում էին այդ թիթեռնիկի այդ ցանցով։ Այդպես привидения կա՞ ձեր տան մեջ։ Կարող է քշենա չի թողեմ դու քնես։ Այ մարդ ուղեղն անջատող դեղեր խմի։ Կայնել էր ազգային ժողովի ամբիոնի մոտ, լինելով նախկին ՊՆ, չգիտակցելով, չհասկանալով օրվա հրամայականը։ Էն ինչ էիր խոսում։ Պաշտպանական գծերը բանակի պետք է լինեն այսպես կահավորված։ Է դու ում ես ասում, Սեյրան Օհանյան։ Հե՞։ Դուք ունեք օրակարգ Նիկոլին վռնդելու, ես արդեն վստահ եմ, որ չունեք։ Դու որ կայնել ես այդե պաշտպանական գծերից ես խոսում ու Բուդապեշտում հայ կացնահարած, Արցախում Կարմիր շուկայի Թաղավարդ գյուղում կին երեխա մորթած բոզի տղա ադրբեջանցուն ասում ես հակառակորդ։ Հակառակորդը գիտես ո՞րն է։ Սեյրան Մուշեղիչ։ Ու դու եղել ես ՊՆ։ Հակառակորդն է, երբ որ պատերազմի դեպքում ավտոմատով է կրակում, սնարյադով է խփում, ռմբակոծում է, բայց երբ որ քո ասած հակառակորդը ռմբակոծում է քո եկեղեցին երկու անգամ, երբ որ քո ասած հակառակորդը կին երեխա է մորթում, երբ որ քո ասած հակառակորդը սպեցբորտով գլուխը կտրած գերի է Բաքվից ուղարկում Երևան, գլուխը կտրած տղա տանջամահարված, դա այլևս կոչվում է թշնամի։ Ես զարմանում եմ, դու ոնց ես եղել ՊՆ, հե՞։ Օրինակ ես պատերազմական ժամանակ, չգիտեմ, էլի, որպես հրետանավոր խոսքի, հրետանու վրա եմ ծառայել։ Դու գաս այդ պատերազմական գործողության ժամանակ, խոսքի օրինակ, հրաման տաս, ասես, ռուսենով, էդի ոնց էր, основное направление այսքան, հա, цель 102-я, огонь։ Դու ասես հակառակորդի դիրքի ուղղությամբ կրակ, գիտես ինչ պատասխան կտամ ես քեզ։ Иди нахуй отсюда։ Ինչ քարես հակառակորդ։ Հակառակորդը եկեղեցի չի ռմբակոծում, Սեյրան Մուշեղիչ։ Հակառակորդը երեխա ու կին չի մորթում։ Հակառակորդը հային փաթաթելով եռագույնով հոր ու տղու չի գնդակահանում։ Քո ասած հակառակորդը։ Հակառակորդը Ջերմուկում ներխուժելով Հայաստանի սուվերեն տարածք, այն Նիկոլ 2 չի քայլում զոհված տղեքի դիակների վրայով։ Քո ասած հակառակորդը, ով ծանոթ է պատերազմի ժամանակ Ժնևյան կոնվենցիային, պատերազմի ժամանակ այդ չգրված օրենքներին, ձեռքերը վեր բարձրացրած գերի հանձնվող 18 տարեկան 6-7 տղուն դիմահար կրակոցով չի սպանում։ Դա անում է թշնամին։ Եթե դու մտածում ես քո այդ կուլտուրական ելույթներով դու ունես ժամանակ ես ձգում, հա, սենց ճևացնում, որ ընդ պարգևավճարի վաղ Նիկոլը սենց հաշվում քեզ տալում է բյուջեից։ Դու ստանաս քո պարգևավճարը ու դրանով հանդերձ մնաս ընդդիմություն, դու չարաչար սխալվում ես։ Էլ եմ կրկնում, հակառակորդը եկեղեցի չի ռմբակոծում։ Եթե Արցախյան երկրորդ կռվի ժամանակ Արցախի պաշտպանության բանակը կամ հայկական զինված ուժերը ռմբակոծեին որևիցե մի մսկիթ, ողջ մուսուլմանական աշխարհը եւ բողոքի ձայն եւ բողոքի նոտա կբարձրացներ ամբողջ աշխարհով մեկ։ Բայց քանի որ մեզ որպես ազգ ներկայացնում էր այս չմո բոզի տղեն, ում անուն ազգանունն է Նիկոլ Փաշինյան, Փաշօղլի Նիկոլ, ով դեմարդեմ ողջույն բոզի տղա խոսքին պատասխան չի տալի, ով, հենա գրեցին, տես գրեցին, 15 վառված, տան մեջ վառված տղու դեպքը առանց փորձաքննության, առանց որևիցե մի էքսպերտիզայի բժշկական, հելնում ասում է, բենզինով շիշը շպրտել են, տունը վառվել է։ Չոգը մեկ ինչ եմ ասում։ Ու դուք խոսում եք հակառակորդ։ Ինչ խեռիս հակառակորդ, Սեյրան Օհանյան։ Հե՞։ Կասես մի հատ, ինչ խեռիս հակառակորդ։ Այսօր 25 պլյուս է։ Շուտվանից քֆու չէի տվել, վաղոյի պես ղզղներ էի։ Փորձում եմ հումորով, կատակով, էտա խոսամ, դուք ախույտ եք ելնում։ Հա՞։ Կյանքում բոլորը, բոլորը, բոլոր գիտակից մարդիկ միշտ գիտակից, ովքեր հասկանում են լավն ու վատը, փորձում են, ոնց ասեմ, որ ճիշտ լինի, խուսափել շփումից այն մարդկանց հետ, ովքեր անսկզբունքային են, беспринципиальные твари։ Անսկզբունքային բոզի տղեկը պատրաստ են այսօր քեզ դեմարդեմ բարև տան, վաղը հետևիցը դանակը կոխեն մեջքդ։ Քեզ էթան ծախեն։ Քո հետ էթան գողության քեզ ծախեն։ Քո հետ էթան գործ մի բան անելու, բայց վազեն քեզ ծախեն։ Դուք անպրինցիպիալ պոռնիկների կուտոկ եք, ձեր այդ վիստուպատ ելնողներով։ Էլի եմ կրկնում, Վազգենի արձանի մոտ ծաղիկ եք դնում, խոնարհվում եք, բայց Վազգենի կողմից Հայաստան բերված Ռոբերտ Քոչարյանին որպես վարչապետ տղուն ազգային ժողովի թիվ 1 ամբիոնից ասում են, ժողովուրդն ասում է, որ քո պապը թուրք է ելել։ Վազգեն Սարգսյանը կարար թուրք բերեր Հայաստան որպես վարչապետ։ Չէ, չէ։ Հա, որպես 1% հավանականությամբ չիմանալով կարար բերեր։ Իսկ Ռոբերտ Քոչարյանը որ եկավ Հայաստան, հա, օբյեկտիվության համար ասեմ, ես Հայաստանից դուրս եմ եկել Ռոբերտ Քոչարյանի կառավարման ժամանակահատվածում։ Այնպես չէ, որ ես սոված եմ ելել դուրս եմ եկել, չէ։ Ինչ որ դրվագներից ելնելով, որը կապված է իմ անձնական կյանքի հետ, ես Հայաստանից դուրս եմ եկել։ Բայց ես Հայաստանում սոված չեմ ելել։ Որ ասեմ Քոչարյանի վաղ ես սոված եմ ելել, դրա համար գնացել եմ երկրից։ Մինչև Ռոբերտ Քոչարյանի գալը, սա կասեմ Քոչարյանի գովքն անում, գիտես, դու ծսրա, դու մի շեղվի։ Պոլիփեդը կոխա ոռը։ Կոխա, Արսեն Թորոսյանի ոռը կոխա։ Կոխա։ Մինչև Ռոբերտ Քոչարյանի իշխանության գալը։ Քանի միլիոնավոր դրամների կրիզիս կար հայկական բյուջեում։ Մինուս։ Եկավ, սկսավ աշխատել վարչապետ, թոշակները տվեցին, աշխատավարձեր տրվեցին։ Ամենա այն, որ ասում եմ, բեսպրինցիպիալնի բոզի տղեկ, այսօր որ նստած եք ազգային ժողովում, դուք, Քոչարյան Անդոն, մեկը դու, աշխատել ես և Ռոբերտ Քոչարյանի ժամանակահատվածում, և Սերժ Սարգսյանի։ Բայց դու այնքան սրբապիղծ բոզի տղա ես, որ դու այսօր առաջին շարքում էիր Լևոն Քոչարյանի հետ յանում, ընդ արանքը մի քանի հոգի մարդ կար, ու յանին նենց մառալնի դաս էիր տալի, հա։ Նենց փորձում էիր գոռալով խոսալ Լևոնի հետ։ Հարց եմ տալի ձեր բոլորին, ովքեր այսօր վիստուպատ էին ելնում։ Սա կասեն Քոչարյանի տղու գովքն անեմ, գիտես։ Ձեզ բոլորիդ հարց եմ տալի։ Առանց քֆուր։ Դուք որ այտենց վիստուպատ եք ելնում, հա։ Անտրուսիկ ծառայածն ասում է, պատասխան պտի տա, պատասխան, պատասխան, չէ՞։ Եսիմինչ, եսիմինչ, Արսեն Թորոսյանը հելնում ասում է, էն Տիգրանին խաբար արեք, այսօր իրիկուն թող իմ կնկան ծսցնի։ Քրֆում է բոլոր այն մարդկանց հեր, մեր, ընտանիք ու լավ, ովքեր Նիկոլին ասում են թուրք։ Արսեն Թորոսյան անուն չէ լավ, աբրես։ Չէ, հեսա վաղոն չի պրծել է։ Տեղ չէ թաս։ Վաղը դրան տանջելու համար սենց տրուսիկի թելը սենց ճևացու, սենց ճտտացա դրա ոռին։ Հələ նայա, ինչ է ասում։ Накажи меня, назови меня своей сучкой, отшлёпай его. Աղջիկը տենաս։ Сделай Арсена Թորոսյանը своей вещью, своим предметом։ Հագցրել ես խեռիդ, դե սենց ֆրցրա, ֆրցրա, վերտալյոտ արա։ Ֆրցրա, ֆրցրա, էլենա, վայ, Վաղո։ Վաղոյի ֆանտազիան ոչ մեկ չունի։ Դուք այդ վիստուպատ ելնողներով էլ բոզի տեղ եք։ Բոզի տղա ասելով նկատի ունեմ այդ ղախպեքին, ով տղայալամիշ ելնան, մոռանալով հանդերձ, что после боя кулаками не машут։ Ձեզ հարց այդ բոլորիդ, այդ 5-6 հոգուտ։ Հակոբ Արշակյան, Վահագն Ալեքսանյան, անվանական ասեմ էլի, Արսեն Թորոսյան, իրեք, ելով կար ընդ։ Թուրքի այն լամայի վաստակ Ռուբեն Ռուբինյան, ու մի քանի հոգի, որ վիստուպատ ելան, լրիվ չեմ նայել, ժամանակ չեմ ունեցել։ Հեսա կեթամ մտնեմ Facebook, էլի ոչ թե կմտնեմ, այլ հաց կուտեմ, գործից նոր եմ եկել։ Ու կմտնեմ, էլի կտնտղեմ էլի։ Ձեզանից հարց բոլորիդ, այդ վիստուպատ ելնողներիդ, ձեզանից որևիցե մեկը կարա առանց ոստիկան, առանց պարեկային ծառայություն, առանց դատախազություն, զուտ տղայական մակարդակի վրա, հա, փողոցում առանց պաշտոն, առանց ոչ մի բան, կանգնի Լևոն Քոչարյանի դեմը, հա, սենց դեմ դիմաց, տետ ա տետ, ու ասի քո պապը թուրք է ելել։ Կարաք այդ քննանեք։ Չէ, չէ։ А хули тогда выёбываетесь, блядь? А? А, потому что это մենթեր։ Մենթերով եք հպարտ։ Это Տիկին Փաշյան, Տիկին, չէ՞։ Փաշօղլի։ Դու խաբար ես, որ գալու է մի պահ, որ անձամբ քու մենթերը ծծցնելու են քո պատգամավորներին։ Հա։ Չէ, չէ։ Ատենց երազ վայ թե տենանք ես ու վաղոն այսօր։ Պոլիփետ կոխա ոռն։ Խորեն կոխա։ Խորեն։ Այն որ քյավառցին էդ վաղոն քյավառցի, հա։ Քյավառցին կեթա, ես էլ պատմում սիկտիլնե մեթա։ Քյավառցին կեթա բժիշկի մոտ կսա. «Բժիշկ ջան, երեխա չեղի, իմ ալենան»։ Բժիշկ կսա. «Խորեն կոխա»։ Կսա. «Բժիշկ ջան, խերեն լավ մարդ ա, կլնի աղբորեն կոխեմ»։ Հմի կոխա, դու կոխա, խորեն կոխա։ Կոխա, պոլիփեդեն կոխա ոռն։ Վաղոն ջիգարով է։ Դե լավ, Արսեն Թորոսյան, էսի վերջի եթերը չէր քո մասին։ Նիկոլ Փաշինյան եւ գլխավոր դատախազ։ Հա, այն սենց որ կա են էվկալիպտի տերևի չափի քթով։ Է որ հարց ես տալի, ասում ես. «Բարև ձեզ, տիկին Մանասյան», ասում է. «Ես լավագույն իրավաբանն եմ»։ Էլ սա խոսում ոնց որ բերի մեջ այն էփած կարտոշ գալի տակ-տակ։ Խոսելու լուծ անգնում այդ աղջիկը։ Մարդու իրավունքների պաշտպան կամ էթիկայի եւ էսթետիկայի հանձնաժողով ինչ որ պատժամիջոց սահմանելու եք Արսեն Թորոսյանի նկատմամբ, մինչև մեր Նիկոլ Փաշինյանը դուխավորվի, հա։ Այն չելած ճուջն կայնեցնի ու ասի Արսեն Թորոսյան, ինձ նախ է։